Ուսումնասիրում եմ շնորհակալություն հայտնել Armenia TV-ի անձնակազմին, որ հնարավորություն է տալիս երեխաներին, որպեսզի գան եւ փորձեն իրենց ուժերը։ Անուշ Ավետիսյան։ Անուշը նույնպես ունի գեղեցիկ մելիզմատիկա, գեղեցիկ տեմբր, գեղեցիկ ձայնային տվյալներ, ունի շատ յուրօրինակ երգեցողություն։ Երգում է շատ գեղեցիկ եւ շատ աշխատասեր է։ Ես վստահ եմ, որ նրա մոտ էլ ամեն ինչ շատ լավ է ստացվելու։ Ցանկանում եմ, որ մրցույթում հաղթի արժանի ձայնը։ I like it. Ավետիսյան, հաղթած ձայն երգչուհի, լսենք համար չի կարծիքը, Միրան Ծառուկյան։ Ինչ ասեմ, մեր Անուշը փայլուն ելույթ ունեցավ, ապրես Անուշ ջան։ Գեղեցիկ երգեցի շատ։ Յանա Հովանիսյան։ Անուշ ջան, շատ գեղեցիկ ձայն ունես, ամբողջ ընթացքում քեզ հուզված եմ լսել, ապրես շատ, շնորհակալ եմ քեզ այս ելույթի համար։